Հետևում ենք սահմանին կատարվող բոլոր դեպքերին եւ զգացինք ինչպես Հայաստանի բնակչությունը համախմբվեց մի մարդու պես եւ փորձեց օգնել սահմանին կանգնած զինվորներին, նրանց ընտանիքներին։ Տեղյակ ենք, որ մեծ չափով, մեծ քանակի հավաքագրում են հագուստ եւ սննդամթերք դեղորայք։ Նաեւ պարզեցինք, որ մեր սահմանի ամրապնդման համար անհրաժեշտ են անվադողեր եւ հենց որոշեցինք, որ կլոպինգ ընկերության ողջ անձնակազմով հենց ձեռնամուխ լինել այս անվադողերի հավաքագրմանը եւ սահմանի ամրապնդմանը։ Տեղյակ ենք, որ պաշտպանության նախարարությունը եւս իր մեծ ներդրումն է ունենում այս գործին եւ փորձեցինք հենց հասարակական կազմակերպության, հայրենիքի դարպասներ հասարակական կազմակերպության հետ կազմակերպել այս գործընթացը եւ շատ արագ կենտրոնացրեցինք մեր բոլոր ուժերը, հավաքագրեցինք արդեն մեծ քանակի եւ շարունակում ենք հավաքագրման գործընթացը։ Այնուհետև իհարկե այս բոլոր ավադողերը հանձնվելու են պաշտպանության նախարարությանը, ովքեր էլ հենց կհասցնեն դրանց իսկական հասցեատերերին, մեր պաշտպաններին, մեր զինվորներին, որպեսզի այդտեղ ամրապնդվեն այն դիրքերը, որոնք իրենք են պահում։ Հենց ունենք շատ մեծ թվով հարցումներ, շատ մեծ թվով մարդիկ մեզ զանգահարում են, արձագանքում են, փորձում են օգնել ինչով կարողանում են, ոչ միայն անվադողեր, արդեն այսօր մենք հարցումներ ենք ստացել վառելիքի համար եւ ամեն ինչով մարդիկ փորձում են օգնել եւ շատ ինտենսիվ կերպով, շատ ակտիվ։ Ակերը որտեղից? Բոքսը վուլկանիզացիա է։ Գործի բերում է։ Ինչ ասեմ, փարկ ու պատի մեր զինվորներին։ Հիմա մեր տարի մեխանիզմ ենք մշակում, որ տարբեր քաղաքներում ունենանք պահեստային տարածքներ, որտեղ մարդիկ կարողան տանել եւ թողել անվադողերը, այդտեղ կուտակվի եւ մենք ցուցակով կտրամադրենք պաշտպանության նախարարությանը ըստ հասցեների եւ ըստ քաղաքների եւ ըստ քանակների նաեւ, ու արդեն պաշտպանության նախարարության մեքենաները կարող են մոտենալ այդ պահեստային տարածքներից անվադողերը վերցնել։ Քանի անգամ ես մենակ բերել, ու դեռ 15 անգամ մենակ ես եմ բերել։